Բարև ձեզ, Արցախի հանրայինի եթերը շարունակում է երիտասարդականը, ձեզ համար տաղավարում աշխատում է Իրինա Հայրաբեթյանը։ Ապագան երիտասարդության ձեռքերում է, իսկ ուսանողությունը երիտասարդության հիմքն է, առողջ հիմքը։ Ուսանողների միջազգային օրը նշվել է նաև Արցախում։ Բարև ձեզ, այսօր նշվում է ուսանողների միջազգային օրը։ Բայց դուք այս ռեպորտաժը դիտում եք մի քանի օր հետո, իսկ հիմա մի փոքրիկ պատմություն օրվա մասին։ Դեռևս 1939 թվականի հոկտեմբերի 28-ին ֆաշիստական Գերմանիայի կողմից գրաված Չեխոսլովակիայի դասախոսներն ու ուսանողները դուրս են գալիս, որպեսզի նշեն Չեխոսլովակիայի պետության կազմավորման տարեդարձը։ Սակայն խաղացույցը ծրվում է զավթիչների կողմից, իսկ այդ իրադարձությունների ժամանակ սպանվում է բժշկական համալսարանի ուսանող Յան Օպլետանը, իսկ նրա հուղարկավորությունը վերածվում է բողոքի ակցիայի, որտեղ ձերբակալվում են շուրջ 1200 ուսանողներ։ Եվ տարիներ հետո 1946 թվականի նոյեմբերի 17-ին Պրահայում ընթացող ուսանողների համաշխարհային կոնգրեսը այդ օրը հրճակում է որպես ուսանողության միջազգային օր։ Եվ արդեն մի քանի տարի է, ինչ Հայաստանում եւ Արցախում նույնպես նշվում է ուսանողության միջազգային օրը, եւ այսօր կազմակերպվել է մի գեղեցիկ միջոցառում հենց Շուշիում ուսանողների օրվա տոնի կապակցությամբ։ Գնացինք։ Աղջիկներ, բարև ձեզ։ Ինչ եք ներկայացում այս տաղավարում։ Ներկայացնում ենք Արսեն Խաչատրյան Հումանիտար Պետական Քոլեջի Զարդարային Կիրառական և Արհեստ և Արվեստ մասնաճյուղերը, ներկայացնում ենք գորգ կարպետ, մասնագործություն, փայտի փորագրություն, կավագործություն և այլ նկարներ և գծագրեր։ Այս գեղեցիկ զարդատուփը նույնպես ձեր ձեռքի աշխատանքն է։ Այո, մեր ուսանողների ձեռքի աշխատանքներն են։ Ոչ միայն զարդատուփեր ենք պատրաստում, նաև տարբեր կավեգործեր, համաններ։ Իսկ ինչպես է անցնում ընդհանրապես ձեր ուսանողական կյանքը։ Ուսանողական կյանքը շատ ուրախ է անցնում, մասնակցում ենք շատ ցուցահանդեսների, այս վերջերս էլ տեղի ունեցավ ցուցադրություն, մեր մոդելներն են ցուցադրվել կերպարվեստի թանգարանում։ Ինչպես եք ընտրել այդ մասնագիտությունը, ինչպես եք որոշել, որ դուք ուզում եք ամբողջ կյանքում զբաղվել հագուստի մոդելավորմամբ։ Ես մանկուց եկել եմ հագուստ կարել, եւ իմ մանկության երազանքը։ Համոտենում ենք Շուշիի Եզնիկ Մոզյանի արհեստագործական ուսումնարանին։ Կարող են փորձել այս օրը։ Ինձ համար մի քիչ դժվար է այս լավային բարձրախոսով տեղաշարժվելը, բայց ոչինչ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչով է զբաղվում ընդհանրապես Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանը։ Մենք ուսումնասիրում ենք տարբեր արհեստներ, զբաղվում ենք արհեստներով ու խորանում ենք, արդեն վարպետանում ենք այդ արհեստների մեջ, մենք ընտրում ենք ու խորանում ենք։ Իսկ ինչ եք այսօր ներկայացնում տաղավարում։ Սա Եմաուի ստենդն է, կարելի ասել, այսին շարունակվում է։ Ստեղ շին մոնտաժի հիմնական ցանուտերն են, բնական եւ հիմնական ցանուտերն են։ Սա մետաղամշակման աշխատանքն է։ Միշտ երկար եմ այն աշխատում ընկերներս, ու ցենց կարող ենք շարունակել, ես նաեւ զբաղվում եմ էլեկտրոտեխնիկայով, կարող ենք անցնել մյուս ստենդի մոտ։ Իսկ ինչ ծրագրեր է իրականացնում Եզնիկ Մոզյանի ուսումնարանը։ Մենք հիմա իրականացնում ենք քարի տակին մեծ ծրագիրը, մենք դնում ենք ջրատակացուցիչներ, բոլորը ստան, այո, սրանք։ Սա մի քիչ շատ լիտրի համար, սա 400 լիտր է, և ծրագիրը իրականանում է քարի տակում։ Իսկ ինչպես են աշխատում այս սարքավորումները։ Սա մեծ չանն է իրար, մեջը ջուր է լցվում, և արևի օգնությամբ այս պանելներով անցնում է ջուրը և տաքանում է։ Այսինքն համակարգը մի քիչ դժվար է հասկանալ, որովհետև դա պետք է գծագրվի, այսինքն թղթի վրա պետք է ցույց տամ ինչ-որ բանի, բայց հիմնական աշխատանքը ջուրը լցվում է, կոլբաների շնորհիվ տաքանում է, և մենք տունը կարող ենք տեսնել մեր սարքավորման վրա, թե ինչքան լիտր է ստելծված, ինչքան է ջուրը տաքացված։ Լ
Լավ, իսկ հիմա հարցնեմ ուսանողի ձեր կարգավիճակի մասին, այն ինչպես է անցնում ձեր ուսանողական տարիները, ինչպես եք ընտրել ձեր մասնագիտությունը կամ ում օգնությամբ եք ընտրել։ Ես փոքրուց էի սիրում էլեկտրոսարքավորումներ զբաղվել, ինչ որ բան քանդել, հավաքել։ Երբ որ ես իմացա ԵՄԱՅ-ի մասին, ես ինգնոզյան հերթագործական ուսումնարանի մասին, ես շտապեցի ուսումնասիրեմ, թե ինչեր կան ստեղ, ինչ ենք սովորում։ Եվ ես վերջինը բարձացա էլեկտրոտեխնիկայի բաժին, վերջի սենյակներ, գնացի ու միանգամից ընտրեցի, որ ես կգամ ստեղ ու կսովորեմ, ու մենք ամեն տարի նոր բաներ ենք սովորում։ Երրորդ կուրսը դա ճարտակացիչներն են, երկրորդ կուրսը էլեկտրոտեխնիկան է, առաջի կուրսը ավելի շատ խորանում ենք մոտորիկայի վրա, ասենք, ինժեներ, բան, տենց խորանում ենք դրանց վրա։ Որն է կարևոր հատկանիշը ուսանողի համար ըստ ձեզ։ Դա լսելն է եւ միանգամից քաղել ամեն ինչը վարպետից։ Մեզ ուսուցանում են վարպետները, որոնք իրենք աշխատում են ու իրենցից մենք փորձ ենք ուտակում։ Այս աղավարտները բավականին ծանր են, ինչպես է կային ամբողջ աշխատանքի ընթացքում պահում ձեր գողի։ Շատ դժվար, բայց պետք է պահենք, որպեսզի, չգիտեմ, մեր գողին բան չընկնի, հաճը վնասվենք։ Բայց ինչպես է ձեզ համար անցնում ուսանողական կյանքը։ Բավականին հետաքրքիր եւ բովանդակալից, քանի որ բավականին հաճախ կազմակերպվում են միջոցառումներ, որին ակտիվ մասնակցություն ենք ունենում եւ այդպիսով լցնում մեր ուսանողական օրը։ Ա ի՞նչն է կարևոր ուսանողի համար ըստ ձեզ։ Առաջին հերթին գիտելիք ստանալը եւ ինչու ոչ նաեւ հետաքրքիր ուսանողական կյանք վարելը, քանի որ հետագայում դա նույնպես հիշվում է։ Որ կուրսում եք սովորում։ Առաջին։ Ինչպես է փոխվել ձեր կյանքը արդեն մի քանի ամիս է, ինչ հաճախում եք համալսարան։ Ինչ եք ձեր վրա զգացել, որ դուք արդեն միգուցե հասունացել եք, միգուցե լրջացել եք կամ այլ ինչ որ փոփոխություններ եք նկատել։ Մեծ պատասխանատվություն, քանի որ համալսարանում արդեն չկա ծնող դասախոս աշակերտ հարաբերությունները, արդեն դու քեզ վրա ես վերցնում այդ ամբողջ պատասխանատվությունը։ Այդ դուք նոր եք համալսարանում, ինչ որ երևույթներ կան, որոնք կցանկանայիք, որ համալսարանում շտկվեին կամ փոխվեին, կամ ինչ որ ձևով ձեզ դուր չի գալիս այդ երևույթները համալսարանում։ Դեռևս չեմ կարող խոսել ինչ որ վատ կողմերի մասին, քանի որ շատ քիչ ժամանակ է, որ համալսարանում եմ, եւ դեռևս ամեն ինչ ինձ բավարարում է, միայն երկրորդ հերթն է խնդիր ժամանակի առումով։ Դե հուսով ենք դա էլ կփոխվի։ Բարև ձեզ, ինչ է ներկայացնում Շուշի տեխնոլոգիական համալսարանը այսօրվա տեղավարում։ Շուշի տեխնոլոգիական համալսարանը ներկայացնում է մեր համալսարանի արտադրամասը մարտադրված պահածոները, հյութերը, մուրաբանները եւ լաբորատորիայում մեր գիտահետազոտական լաբորատորիայում արտադրած եթերայուղերը, կոսմետոլոգիական միջոցները եւ դեղամիջոցները, որոնք պատրաստել են ուսանողների մասնակցությամբ։ Եվ այսօր հպարտենք, որ ունենք այդպիսի բնական մաքուր արտադրանք, թե լաբորատորիայի, թե արտադրամասի արտադրանքը, եւ կարողանում ենք ներկայացնել մեր հանրությանը։ Վերջերս Արցախի պետական համալսարանի մանկավարժության եւ սպորտ ֆակուլտետի ուսանողները հանդես են եկել մի հետաքրքիր գաղափարով։ Նրանք որոշել են բացել բլոգ, որտեղ ներկայացվում է համալսարանական հետաքրքիր առօրյան։ Այ հիմա կատարվում են նրանց նկարահանման աշխատանքները, մոտենանք նրանց եւ հարցնենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք գիտենք, որ դուք հետաքրքիր մի հատ բլոգ եք բացել, որտեղ ներկայացում եք համալսարանական առօրյան։ Այ ինչպես է ցակել այդ մտահղացումը։
Քանի որ մենք ուսխորհրդի կազմում ենք այդ բլոգի ներկայացուցիչները, մենք որոշեցինք, որ պետք է ինչ-որ բան անենք, որպեսզի ավելի ակտիվացնենք մեր ուսանողական կյանքը եւ դրա մասին ավելի տեղյակ լինեն մեր ուսանողները, այդ պատճառով որոշեցինք ստեղծել մի բլոգ, որտեղ կլուսաբանենք մեր առօրյան։ Դուք լուսաբանում եք միայն համալսարանի առօրյան, թե ընդհանրապես ամեն ինչ։ Հիմնականում փորձում ենք համալսարանի առօրյան լուսաբանել, բայց նաև մասնակցել ենք փառատոնին եւ նյութ ենք պատրաստել։ Այսինքն լուսաբանում եք ամեն ինչ, ինչ կապված է ուսանողների հետ ու հետաքրքրումն են նրանց։ Այո, այն ամեն ինչ կարող է նրանց հետաքրքրել, որպեսզի նրանք տեղեկացված լինեն եւ իրենց մասնակցությունը սաբերեն այդ միջոցառումներին։ Իսկ արդեն քանի թողարկում է ունեցել բլոգը։ Արդեն 3 թողարկում ունի եւ 4-րդ ընթացքի մեջ է։ Շատ հետաքրքիր թողարկում է սպասվում մեզ, որը նաեւ անակնկալ շնորհավորանք է ուսանողների տոնի կապակցությամբ։ Բարի օր։ Չգիտենք ինչու օրացույցի վրա նոյեմբերի 17-ը որդանկար միրով չի ընդգրկված։ Այդ իսկ պատճառով մենք դիմոնստրատիվորեն կվերցնենք օրացույցը։ Եթե կնդցենք նոյեմբերի 17-ը, քանի որ այդ օրը ջահել ջիվան ուսանողների տոնն է։ Եվ հենց այդ պատճառով այստեղ են հավաքվել մանկավարժություն եւ սպորտ ֆակուլտետի ուսուցիչները եւ իրենց շնորհավորական խոսքն են հողում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ուսանողներին։ Ողջունում եմ Արցախի Պետական Համալսարանի ուսանողներին եւ սիրով շնորհավորում եմ ուսանողության միջազգային օրվակապակցությամբ։ Մաղթեմ ամենայն բարի գնահատեք այս անհոգ ուրախ տարիներին։ Հաճույք համար անհրաժեշտ է Ես գտնվում եմ այժմ Լոս Անջելեսի Գլենդել քաղաքի Արցախի պողոտայում եւ ուզում եմ շնորհավորել Արցախի պետական համալսարանի բոլոր ուսանողների միջազգային օրվա արդիվ։ Շնորհավորում եմ եւ ցանկանում եմ ձեզ, որպեսզի լավ սովորեք, ավարտեք եւ իտանի մարդիկ դառնաք մեր երկրի համար։ Շնորհավորում եմ եւ համբերում եմ ձեզ։ Սիրով ձեր անձ։ Շնորհավորում ենք Արցախի ուսանողներին, ուսանողների տոնի կապակցությամբ եւ մաղթում հաջողություններ ուսանողական կարիերին։ Իհարկե շատ տխուր է, որ այսօր ձեզ հետ չենք, բայց շուտով կհանդիպենք։ Դե արմանա ձեզ հիմա ավելի մոտ։ Արցախի պետական համալսարանի սիրելի ուսանողներ, Երևանի պետական համալսարանի Ձևանի մասնակցությունը սիրով շնորհավորում է բոլորին ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ։ Մաղթում ենք ուսանողական նոր ձեռքբերումներ։ Մակար։ Ուր, ուր, ուրա։ Վահե, եթե չես մոռացան մի տարի առաջ մեր ուսանողական տոնը այլ կերպ էինք չէ նշում։ Արհասարակ մեր Արցախի պետական համալսարանում ուսանողների միջազգային օրը յուրահատուկ ձևով ենք ներկայացնում։ Անցած տարի մենք կազմակերպել ենք համերգային ծրագիր, որը որ հիշում ես, բարողները ես եւ դու ենք, շատ լավ բուրուն էմոցիաներով ու հաճելի մտորոտած։ Այս տարի որոշեցինք այս ֆորմատով հանդես գալ։ Օգտվելով առիթից ուզում եմ նախ շնորհավորեմ բոլոր ուսանողներին, ցանկանամ նորանոր հաջողություններ, ձեռքբերումներ եւ իրենց առաջ թող նպատակներ դնեն եւ նպատակներին միջավեր չհասնեն։ Մակար։ Ուր, ուր, ուրա։ Մարդու ձեռքերն ունակ են ստեղծել գեղեցիկ, բարին եւ առհասարակ մենք բոլորս կարող ենք ուրախացնել եւ ժպիտ պարգևել միմյանց։ Արաքսն է դա ասում։ Դիտում ենք ռապորտաժը։ Մարդկային ձեռքերը
ստեղծում են կերպարներ, նրանց տալիս սեր ու հոգատարություն, եւ այդ կերպարները կարծես կենթանանում են, դառնում մեր ընկերները։ Կտորից եւ թելերից ստեղծված այս տիկնիկներից յուրաքանչյուրն իր բնավորությունն ունի։ Օրինակ Անի տիկնիկը։ Օրինակ Անի տիկնիկը բարի է, համեստ, քչախոս, ասում են նրան կարելի է վստահել ցանկացած գաղտնիք։ Հիմնականում կերպարային եթե լինում են, դե բնական է իրանց արդեն անուններ ունեն, մենք արդեն ի սկզբանե պատրաստելուց տրամադրված, որ իր անունը ստենցա, տենց պատրաստում ենք, բայց երբ մեր հեղինակային տիկնիկներն ա լինում, մենք վերջնական արդյունքը որ ստանում ենք, արդեն պատկերացնում ենք, թե իրան ինչ անուն կսազի, հիմնականում տենց ա լինում, բայց որոշ դեպքերում էլ մենք մտածում ենք, որ դա գնորդ պետքա իր սիրած անունը տա տիկնիկին։ Կամ լինում են հետաքրքիր կերպարներ, երբ դու փողոցով ման ես գալիս, ինչ որ մեկին տեսնում ես, պատկերացում ես, որ ինչ հետաքրքիր տիկնիկ կստացվի։ Ստեղծագործելու և ժպիտ փոխանցելու հնարավորություն է տալիս և ուրիշ այլ էմոցիաներ բազմաբնույթ։ Տիկնիկ պատրաստելուց ամենակարևորը չպետք է ջղայնացած կամ վատ վիճակով նստել պատրաստել, քանի որ դա հաղորդվում է տիկնիկին։ Եթե դա կերպարային է երեխայի համար, մանավանդ մենք պետք է բարձր տրամադրությամբ ուրախ պատրաստենք այդ տիկնիկը։ Ինձ թվում է կարևորը դա է։ Որպեսզի տիկնիկը լավ ստացվի, տիկնիկագործներ Լուսինեն և Նանարը պատրաստ են սողել ամբողջ ազատ ժամանակն ու անգամ սեփական հագուստը։ Կերպարային տիկնիկի պատվերեր և կերպարը համարյա ամբողջությամբ պատրաստել, մնում է շորերը հարթուկել և հագցնել տիկնիկին։ Հարթուկելուց վառեցի, հաջորդ օրը կիրակի էր և խանութը փակ էր, իսկ ես կտորը ամբողջությամբ օգտագործել էի, ստիպված վերջում օգտագործեցի այն կտորը, որ նախատեսել էի իմ համար զգեստ կարել։ Հիմնականում բոլոր տիկնիկներն էլ այդպես է լինում, շատ դժվարությամբ ենք տալիս, որովհետև մենք դա պատրաստելուց մեր մասնիկն ենք ներդնում տիկնիկի մեջ։ Վերջնական արդյունքը երբ ստանում ենք, միշտ նայում ենք, ասում ենք, վայ, բայց չենք ուզում է տալ այս տիկնիկը, տենց միշտ դժվար է լինում։ Իմ առաջի տիկնիկը դա եղել էր իմ ընկերուհու համար, նրա ծնունդն էր, ես որոշեցի մի հետաքրքիր ակնկալ անել նրա համար և մտքովս անցա, որ կարելի նրա կերպարով մի տիկնիկ պատրաստել։ Իմ առաջին տիկնիկը պատրաստել եմ Նոր տարվա նախորեին, ուզում եմ մեր տոնածառը յուրահատուկ տեսք ունենար, և այդ օրը առաջին անգամ նստեցի իմ նոր կարի մեքենայի առջև և կարեցի իմ առաջին հրեշտակ տիկնիկը, արդյունքը չհիասթափեցրեց ինձ։ Մենք օրինակ տենց եղել է, որ հա, կրունկով կոշիկներ ենք պատրաստում, հետաքրքիր աքսեսուարներ են պետ գալիս տիկնիկի համար, մի քիչ ասում ես, դե ինքը լուրջ մեծ մարդ է, բայց տիկնիկ է սարքում, հա, հետաքրքիր է լինում։ Հա, կերպարային տիկնիկների դեպքում կարող են տարբեր աքսեսուարներ անհրաժեշտ կալ, եղել է դեպք, երբ նույնիսկ թագ է անհրաժեշտ եղել կերպարին։ Շատ դժվար է լինում, եթե այդ պահին խանութում չես կարողանում գտնել, պետքա դու ինքդ մտածես ոնց ստանաս այդ ամեն ինչը, որ շատ նման լինի, դա բավականին դժվարություններ է առաջացնում։ Երկուսս էլ ֆինանսիստ ենք, ես հաշվեքնիչ պարատում եմ աշխատում, միայն ստացվում է աշխատանքից հետո զբաղվել տիկնիկագործությամբ։ Ես պատրաստում եմ այն ժամանակ, երբ որ բալիկս թողնում եմ, իսկ բալիկս թողնում եմ մենակ քնած ժամանակ, այսինքն գիշեր երբ քնում է, այդ ժամանակ պատրաստում եմ։ Չնայած հագեցած աշխատանքային առօրյային, աղջիկները տիկնիկագործություն նաև սովորեցնում են։
Լուսինեն է սովորեցնում, իսկ այն անարի փոքրիկը տղան, կարծես այնքան էլ գոհ չէ, որ մայրիկն իր ժամանակը ուրիշ մեկին էլ կարող է տա, այն էլ տիկնիկների։ Չի ուզում ես նստեմ կամ հանգստանամ, ես պետք այդ որ աշխատանք անեմ, գործանեմ, որ կանգնած ֆիզիկական, որ ինքը հասկանա, որ ես զբաղված եմ, ուրիշ ոչ մի բան չի ընդունում, մենակ այդ դեպքում այն հանգիստ թողում, մնացած դեպքում պետք է իր հետ խաղամ։ Ինձ առաջարկեցին երեխաներին դասավանդել, հիմնականում դպրոցական տարիքի են, 13 տարեկան, տիկնիկներ ենք պատրաստում, փորձում ենք պատրաստել, ստացվում է ոնց որ իրանց մոտ հետաքրքիր անցնում, երեխաների հետ աշխատելը հետաքրքիր է։ Ես էլ եմ իրանցից բաներ եմ սովորում, երեխաներից կարողանում ես ոգևորել, նրանց աշխարհն ես տեսնում, ինչպիսին է, և տիկնիկները ավելի հեքիաթային տեսք են ստանում։ Երաժշտությունը մեզ ուղեկցում է ամբողջ կյանքում, այն հանգստացնում է, ուրախ տրամադրություն պարգևում, իր հետ բերում հիշողություններ և մոտիվացնում մեզ։ Արչևում մշակութային բաժինն է, որի ընթացքում կբացահայտենք երաժշտասեր երիտասարդների, ովքեր կմոտիվացնեն իրենց երաժշտությամբ։ Ամեն անգամ երաժշտություն լսելիս կարծես քո մեջ արթնանում է ստեղծագործելու ընդունակությունները։ Կարծես առաջին անգամ ես լսում եւ հասկանում, թե ինչ է ընդհանրապես երաժշտությունը։ Այն թափանցում է հոգու խորքը, գունավորում այն եւ դարձնում քեզ ինքնավստահ։ Իսկ այ երբ դու ես նվագում, թվում է, թե դու ես ստեղծում երաժշտությունը։ Բարևանի։ Անի 9-րդ տարին է, ինչ դաշնամուր ես նվագում, գիտես դաշնամուրի գաղտնիքները, կարող ես մեզ էլ բացահայտել յուրահատկությունը։ Այո, իհարկե։ Կարծում եմ բոլոր երաժշտական գործիքներն էլ իրենց յուրահատկությունը ունեն, սակայն դաշնամուրը բոլոր երաժշտական գործիքների մեջ ամենագլխավորն է, այսինքն դա բոլոր երաժշտական գործիքների թագնուպը սակն է։ Դաշնամուրի գլխավոր առանձնահատկությունը կայանում է նրանում, որ յուրաքանչյուր ստեղծագործությունը, որը մենք նվագում ենք դաշնամուրի վրա, նախ եւ առաջ պետք է ընկալել նրա գեղագիտական եւ կառուցվածքային բոլոր մասնիկները, բոլոր առանձնահատկությունները, որպեսզի կարողանանք ստեղծագործությունը լիովին մատուցել ունկնդրողին։ Որ կոմպոզիտորներն են մեծ ազդեցություն թողել քեզ վրա։ Կոմպոզիտորները շատ են եւ տարբեր են, բոլոր կոմպոզիտորներն էլ մեծ ազդեցություն են թողել, հատկապես Բեթհովենը, Բախը, Շոպենը, դրանք կլասիկ ստեղծագործողներն են, իսկ ժամանակակից ստեղծագործողները էլ ավելի մեծ ազդեցություն են թողել։ Կլասիկ ստեղծագործողներից օրինակ Բեթհովենը դաշնամուրային ստեղծագործություններով ստեղծել է համույթ, արկեստր է ստեղծել, իսկ օրինակ Բախը հիմնադիրն է բազմաձայնության, նրանց դրա համար եմ սիրում։ Իսկ ժամանակակից կոմպոզիտորների ո՞ր ստեղծագործություն կարող ես հիմա նվագել։ Հիմա կնվագեմ իմ ամենասիրած ժամանակակից կոմպոզիտորի ստեղծագործություններից մեկը, Ջոյ Հիսայիշի Summer-ը։ Խնդրեմ։ Իրոք հիանալի կատարում էր, իսկ ինչն է քեզ ոգևորել, որ սկսել ես դաշնամուր նվագել։
Ճիշտ ասած, փոքր ժամանակ ծնողներս եղբորս տարել են երաժշտական դպրոց, ակորդիոնի բաժին։ Ես էլ տեսնելով այդ ամենը, ինչպես է նվագում եղբայրս, ինձ էլ շատ դուր եկավ, եւ ծնողներս որոշեցին ինձ նույնպես տանել երաժշտական դպրոց, դաշնամուրի բաժին, այդպես սկսեցի նվագել, դիտեցի բազմաթիվ համերգներ եւ նույնպես ցանկացա մասնակից լինել համերգների, այդպես սկսվեց սերը իմ դեպի դաշնամուրը։ Շատ լավ, Անի, առաջարկում եմ ինչ շարունակելը, դիմավորենք Բելլային։ Բելլան սովորում է Ստեփանակերտի Սայաթ-Նովա Էմվան երաժշտական քոլեջի ավարտական կուրսում։ Դասավանդում է քաղաք Մարտակերտի Ալեքսե Հեքիմյանի անվան երաժշտական դպրոցում։ 9 տարի է ինչ կանոն է նվագում եւ ասում է, որ առանց երաժշտության իր կյանքը անհետաքրքիր կլիներ։ Բելլա, ինչու երաժշտական գործիքներից քեզ գերել է կանոնը։ Նախ եւ առաջ ուզում եմ նշել այն, որ հայրս նույնպես երաժիշտ է, նվագում է Թարի վրա Մարտունու քնարհամույթում։ Դեռ 10 տարեկան է, երբ նրանց հետ միասին գնացի Երևան, մեկազմեց մշակույթ մրցույթ փառատոնին, լսելով նրանց կատարումները ինձ ավելի շատ գերես քանոնը։ Քանոնը լինելով ժողովրդական գործիք, ենթադրում եմ, որ հենց այդ ոճն է քեզ հոգի հարազատ, այդպես է։ Այո, այդպես է, ես սիրում եմ ժողովրդական ոճը, որովհետեւ դա հենց քանոնի համար է։ Եվ ինձ ոչեր այդքան շատ դուր չեն գալիս, ինչքան ժողովրդականը։ Իսկ ո՞ւմ ստեղծագործություններն ես հավանում։ Ավելի շատ Սովինար Հովանիսյանի ստեղծագործությունները կարող եմ ես համար այսօր կատարել, աղջկա պար։ Շատ լավ, դաշնամուրի նվագակցությամբ։ Հոսական տարիքում ինչ է երազում դառնալ, արդյոք ձեր այսօրվա մասնագիտությունը համընկնում է ձեր երազանքների հետ։ Մանկուց միշտ երազել եմ պարել, երբ իմացա Մարտունիում պարի խմբակ կա, միանգամից գրանցվեցի եւ հաճախեցի պարապունքներին, դրա հետ մեկտեղ հաճախում էի երաժշտական դպրոց, այնուհետեւ որոշումս փոխեցի եւ երաժշտություն ընտրեցի, ընդունվեցի Ստեփանակերտի Սայաթ-Նովա Էմվան երաժշտական քոլեջը։ Քանի որ մինչ դպրոցական տարիներին այդպիսի լուրջ ընտրություն չկար մասնագիտության, տարբեր ոլորտներում այսպես տատանվում էի, իսկ դպրոցական տարիներին շատ էի ցանկանում դիվանագետ դառնալ եւ որևէ երկրում Հայաստանի դիվանագիտությունը ներկայացնել, սակայն ավելի հոգեհարազատ էր երաժշտությունը, դաշնամուրը հենց, եւ այդ որոշեցի ճանապարհ շարունակել դաշնամուրով։ Պարապմունքներից դուրս եկեք ձեր ազատ ժամանակը տրամադրում երաժշտությանը։ Դասերից հետո, քանի որ մեր ազատ ժամանակը այնքան էլ շատ չի լինում, հիմնականում մեր ազատ ժամանակը նույնպես տրամադրում ենք երաժշտությանը եւ մնացած դասերին, սակայն եթե այդ ամենից հետո ժամանակ է մնում, ես նաեւ ժամանակս տրամադրում եմ գիրք ընթերցելուն, քանի որ շատ եմ սիրում գիրք ընթերցել։ Կարո՞ղ ես քո ամենասիրելի ստեղծագործություններից որևէ մեկը հիմա նվագել։ Այո, իհարկե։ Իմ ամենասիրելի ստեղծագործությունը Սիրտիմ Սասանյանն է։ Thank you.
մասնակցում եք համերգների։ Այո, մենք Արցախի ազգային նվագարաների նվագախմբով ունեցել ենք համերգներ Ստեփանակերտում, Մարտունի, Մարտակերտում, Ճարտարում եւ այլ շրջաններում, նաեւ ունեցել ենք մեկ մրցանակ Երևանում 2016 թվականի նոյեմբերի 4-ին։ Արցախի ազգային նվագարաների նվագախմբի առաջին մրցույթ փառատոնը եւ արժանացանք առաջին դափնեկիրին։ Ես նույնպես մասնակցել եմ եւ մասնակցում եմ շատ համերգների, մասնակցել եմ Ճարտարում երաժշտական դպրոցի համերգներում, նվագել եմ Դաշնամուր։ Հուսով եմ հետագայում նույնպես համերգներում կնվագեմ, բարձր բեմերից կնվագեմ եւ կհնչեցնեմ Արցախի անունը։ Երկար տարիներ է ինչ զբաղվում եք երաժշտությամբ, ինչ է այն ձեզ տվել եւ ինչ նշանակություն ունի ձեր կյանքում։ Քանի որ այսքան տարիներ զբաղվում եմ երաժշտությամբ, երաժշտությունը մեծ դեր ունի իմ կյանքում, առօրյայից գրեթե 90%-ը զբաղեցնում է երաժշտությունը։ Այո, արդեն բավականին երկար տարիներ էին զբաղվում եմ երաժշտությամբ, դեռ հետագայում ցանկություն ունեմ շարունակելու Երևանի Պետական Կոնսերվատորիան Կոմիտասի անվան և ունենալու պրոֆեսիոնալ մոտեցում, որպեսզի իմ գիտելիքները փոխադրեմ իմ աշակերտուհիների։ Կատել եք, չէ՞, որ երաժիշների կյանք ապրելավոճ ձևը տարբերվում է մյուսներից, նույնիսկ երջանկության առումով։ Այսինքն, երաժշտություն նվագելով կարող են իրենց կյանքը դարձնել զվարճալի ու իմաստալից, իսկ մենք ուղղակի երաժշտություն լսելով ենք երջանկանում։ Դիանան ասում է, որ նորաձևությունը սկսվում է լուսանկարչությունից։ Եթե չլիներ ֆոտոն, ապա մարդիկ որտեղից կտեղեկանային նորաձևության նոր տենդենցներին։ Դիտում ենք ռապորտաժը։ Բարի օր, եթերում նորաձևության էջն է։ Այսօր խոսելու ենք ֆոտոարվեստի մասին։ Բոլորս էլ ֆոտոարվեստի սիրահարներ ենք։ Լուսանկարչությունը գիտության, տեխնիկայի եւ արվեստի բնագավառ է, որտեղ լուսազգային նյութերի միջոցով կարողանում ենք ստանալ մի շարք լուսանկարներ։ Մեր օրերում դժվար է պատկերացնել մեզ առանց ֆոտոխցիկների, սակայն տարիներ առաջ չէին կարող անգամ պատկերացնել, որ մենք ինքներս կարող ենք ինքներս մեզ լուսանկարել։ Մարդիկ հաճախ են լուսանկարվում իրենց սեփական հաճույքների համար կամ ընտանեկան արարողությունները իրենց հիշողության մեջ դրոշմելու նպատակով։ Մեր սմարթֆոնների միջոցով կարողանում ենք նույնպես մշակել այդ լուսանկարներն այնպես, որպեսզի չկորցնենք ոչ չափսը, ոչ բարձր որակը։ Մինչև սմարթֆոնների ի հայտ գալը, ֆոտոներ կարողանում ենք ստանալ միայն պրոֆեսիոնալ ֆոտոխցիկների միջոցով, այն էլ միշտ չէ, որ նրանք հաջող էին ստացվում։ Մենք սպասում ենք այդ ժապավեներին երկար ժամանակ, որպեսզի ստանանք արդյունքը։ Ինչպես հասկացանք, այսօրվա իմ հերոսը ֆոտոների սիրահար է, նա Արմինե Վանյանը։ Արմինեն ասում է, որ ֆոտոները իրենց մեջ պետք է բովանդակություններ առեն։ Եթե ֆոտոն չունի բովանդակություն, ապա նրա կյանքը շատ կարճ կտևի, եւ անիմաստ է համարում այդ ֆոտոները պահպանելը։ Ես նրա հետ համաձայն եմ։ Եկեք ծանոթանանք այսօր Արմինեի հետ։ Բարև Արմինե, մենք գիտենք, որ ձեր աշխատանքները դժվար է մյուս այլ մասնագետների աշխատանքների հետ շփոթելը։ Ինչ է կարծում, որն է ձեր գաղտնիքը։ Երևի գաղտնիք ֆոտոներից տալիս է այն, որ ես նկարում եմ հիմնականում այն մարդկանց, ում ես շատ սիրում եմ ու ոգեշնչված եմ լինում այդ մարդկանցով, եւ նկարելով իրանց ես ցույց եմ տալիս իմ ֆոտոների մեջ այն իրանց ներաշխարը, իրանց այն կողմերը, որը անգամ իրանք չէին ուզի ցույց տան, եւ դա երևի արտացոլվում է ֆոտոների մեջ։ Այսինքն դուք լուսանկարում եք միայն ձեր մտերիմներին, օրինակ ես որպես անծանոթ չէի կարող մտնել ձեզ եւ ցանկանալ ստանալ ձեզ այն իմ ֆոտոշարքը։ Իհարկե կարող եք, եթե ցանկացած մարդ, եթե ուզում է ֆոտոշարք ինձանից, ես նախընտրում եմ իր հետ շփվել, թե անձնական հանդիպումը, միջև նկարահանումը, թե օնլայն, որպեսզի ես քիչ թե շատ ծանոթանամ այդ մարդու հետ, իմանամ ով է նա, ու շատ կարևոր է մարդու նկարելուց, որ դու սիմպաթիա ունենաս այդ մարդու նկատմամբ, ինչ որ չափ։ Դա ամենաշատն է մոտիվացնում լավ ֆոտոներ ստանալու համար։ Ինչ է կարծում, հենց հիմա մենք կարող ենք մի քանի նկար ստանալ։ Իհարկե,
քանի որ ես հիմնականում նկարում եմ իմ մոդելներին բնական լույսով, մենք կարող ենք դուրս գալ ու դրսում փորձել ստանալ ինչ-որ սիրուն բան։ Գնացինք։ Ճարմն է, իսկ եկեք հիմա մի քանի հմուտ դիրքեր ցույց տանք մեր հեռուստադիտողներին, որոնց օգնությամբ մենք ֆոտոների մեջ կլինենք ավելի գեղեցիկ։ Մերպես գողոտ աղջիկներին ցանկալիան նկարել ներքևից վերև, որպեսի մենք Երևան ավելի գոյով ու ավելի նրբագեղ։ Քանի որ իմ ֆոտոքսիկը ունի հնարավորություն փոխանցել միանգամից կամերայից դեպի հեռախոս, մենք կարանք փոխանցենք ու հենց application-ի մեջին փորձենք ինչ-որ բան փոխենք։ Կա այդպես application, որ կոչվում է Fujifilm Camera Remote։ Փոխանցում ենք ստեղ։ Ինքը շատ հեշտ ու հեշտ օգտագործել, եթե դու ֆոտոներդ edit ես անում հեռախոսի մեջ։ Իսկ դուք համակարգչային ծրագրերից չեք օգտվում ֆոտոներ սարքելու համար։ Ես իմ ֆոտոները հիմնականում չեմ մշակում, իսկ նկարում եմ այնպես, ինչպես ուզում եմ իրանք լինեն։ Այդ ամենը կախված է թե ինչպիսի նկարահանումները եւ ինչ product ես ուզում ստանաս։ Նպատակը երևի։ Եթե դա ինչ որ գլանսի ժուրնալի համար ֆոտո լինի, իհարկե դու իրան պետքա ճիշտ մշակես։ Ամեն ֆոտոյի ժանր իր պահանջները ունի մշակման մեջ, բայց եթե ես նկարում եմ այնպիսի ֆոտոներ, որ իմ օգտագործման համար են կամ ինչ որ մեկի համար մինիմալ մշակում է լինում։ Իրականում, եթե դու նկարում ես քո համար ինչ որ արվեստի նման, ապա քեզ հերիքա ոչ թե ինչ-որ գեղարվեստական պորտրետի ռետուշ, այլ քեզ բավականա, որ քո ֆոտոն ունենա ինչ-որ տրամադրություն ու շունչ, որը ստեղծում ենք մենք ինքներս։ Այո։ Իսկ որ ծրագրի միջոցով ենք մենք ստեղծել փորձելու սարքը։ Ես հիմնականում իմ ֆոտոները տենց թեթևակի մշակում եմ PicsArt ծրագրով։ Ինքը հայկական է ու շատ հեշտ է։ Հա։ Ինքը որպես հասարակական կայք չի կայացել, բայց ինքը շատ հեշտ ֆոտոռեդակտոր է։ Իսկ ինչպես եք որոշել ֆոտո աշխարհ գալ։ Երևի տենց միանգամից չեմ որոշել, ես երևի դեռահաս ժամանակներից նկարում էի, հետո ավելի մեծ հասակում գնացի կուրսերի ու ավելի շատ նկարելով խոբին դարձավ մասնագիտություն, եթե կարելի է դա այդպես անվանել։ Ինչպես հասկացա, սև ու սպիտակ նկարները ձեզ ավելի շատ են դուր գալիս։ Ես հիմնականում եմ ավելի ինձ լավ եմ զգում սև ու սպիտակ ֆոտոների հետ աշխատելուց, դա ինձ ավելի հոգեհարազատ է, հա։ Մենք հիմա բոլորս տեսնում ենք, որ Instagram-յան բլոգերները շատ ռեդակտորներ են օգտագործում, բայց մենք միշտ չէ որ կարողանում ենք հասկանալ որոնք են դրանք։ Օրինակ նրանք ստեղծում են վիզուալ կերպով ինչ-որ կետիկներ, նրանք դառնում են հեռախոսի միջոցով թե համակարգչային ինչ-որ Photoshop-ի ծրագիր կա։ Հիմնականում կան տենց ծրագրեր, օրինակ Visco ինքը շատ երևի ամենապոպուլար տենց ֆոտոները մշակելու application-ը, բայց այդ հենց այդ կետիկները ինքը տենց
ժապավենի էֆեկտ տվող ֆիլտրը, դա չկա Instagram-ում, բայց իմ կարծիքով Instagram-ը ամենահարմար ֆոտո մշակելու ծրագիրն է, որով կարան օգտվեն բոլորը։ Այսինքն, եթե մնացած ծրագրերը դու պետք է ինչ-որ տեղեկություն ունենաս Photoshop-ից մշակելու համար, Instagram-ում ամեն ինչ բավականին պարզ է։ Լավ, իսկ այդ ոսկո ծրագիրը դա վճարովի ծրագիր է։ Կան ֆիլտրներ, որը վճարովի է, բայց հիմնականում այդ application-ը լրիվ անվճար է։ Կան նաև ուրիշ անվճար ֆոտոյի հետ կապ ունեցող ծրագրեր, բայց վճարովի, այդ որոնցից մեկն է Hipstamatic-ը, ինքը ունի լիքը ժապավենաձև ֆիլտրներ, որը չկա ոչ մի տեղ, բայց արդեն դա գաղված է ճաշակից։ Ինչ եք մտածում, հենց Instagram-ի ծրագիրը, որոնք անում են Photoshop-ի դեր են կատարում, նրանք փչացնում են ֆոտոյի որակը։ Իրականում չեմ կարա հստակ ասեմ, որ իրանք որակից գցում են, մի գուցե, եթե Instagram-ից հետո ինչ-որտեղ share անես, այն որակը չի լինի միջև Instagram-ում օգտագործելը, բայց online օգտագործման համար ինձ թվում է բավական է այդ որակը։ Այսպես տանում ենք վերջնական տեսքը ու փոստում։ Դե ինչ տեսակ սիրելի հեռուստատեսներ, անգամ ես հայտնվեցի Արմինեի Instagram-յան էջում։ Կարծում եմ Արմինեի հետ մենք այսօր հասկացանք, թե ինչ դիրքեր պետք է ընդունել գեղեցիկ ֆոտոներ ստանալու համար, իսկ դրանից հետո Արմինեն մեզ բացահայտեց մի քանի գաղտնիք, մի քանի ծրագրեր, որոնց միջոցով մենք հեռախոսով կարող ենք ստանալ գեղեցիկ լուսանկարներ և թարմացնել մեր սոցցանցերի գլխավոր նկարները։ Մինչ նոր հանդիպում եթերում։ Երիտասարդականը ձեզ համար նախատեսել էր այսքանը։ Մնացեք ուրախ և երբեք մին կորցրեք ձեր ոգևորվածությունը։ Հաջողություն։